ինչ որ ավետարանականները կամ բողոքականները ուսուցանում են, ասել են, որ եթե դու զղջմամբ խոստովանես, այսինքն ինչ ասես, որտեր ընդունում եմ քեզ իմ որպես անձնական Տեր եւ Փրկիչ, եւ սա անվանում են ապաշխարություն, սա ապաշխարություն չէ։ Մեր եկեղեցին ուսուցանում է, որ ապաշխարությունը բաղկացած է երեք կարևոր գործողություններից. Զղջումից, խոստովանությունից եւ երրորդը պատշաճ վճարում, այսպես են կոչում կամ ապաշխարանք են անվանում, որը գործողություն է, գործ է հանուն նրա, որ ապաշխարենք մեր գործած հանցանք, այսինքն չար սովորության փոխարեն բարի գործ կատարենք, մեղքի փոխարեն բարին կատարենք։ Այդ իմաստով կարապետ Արքիպիսկոպոս Պալեթեցին, որ գրել է գրքույկ, որտեղ որ գրքույկի վերնագիրը սա է, ծանոցում քահանաներին ապաշխարության խորհրդի վերաբերյալ, որտեղ որ ասում է, որ ապաշխարության այս երեք գործողություններից առաջինն ու երկրորդը էական մասերն են, երրորդը ամբողջացնող։ Էական են զղջումը եւ խոստովանությունը, որտեղ առանց զղջման չկա ապաշխարություն, առանց խոստովանություն, խոստովանության դարձյալ չկա ապաշխարություն, որտեղ զղջումը, ասացինք, մարդու շարժումն է առաստված, խոստովանությունը Սուրբ Գրիգոր Տաթևացու խոսքի համաձայն մեղքը չորացնելու համար է։ Ինչ իմաստով, որ ասում է, եթե ծառը, ծառի արմատը արևին ցույց չտաս, ծառը չի չորանա, այնպես էլ խոստովանությունը Աստծո առջև է բերում մեղքը, հա, եւ պաստորեն արմատախիլ է անում։ Ինչ արեց ավազակը, այս երկու էական բաները կատարեց, որտեւ զղջաց եւ խոստովանեց, ասելով կողքի ավազակին, Ձախակողմյան ավազակին, որ մենք մեր պատիժը արժանահատույց ենք կրում, որտեւ իսկապես մեղավոր ենք, խոստովանեց, որ մեղավոր են։ Երրորդը չէր կարողանալ, ինչու, որտեւ խաչված էր։ Մենք ասացինք այս երրորդի մասին, երրորդը այդ պատշաճ վճարումը ո՞րն է, աղոտք, պաղք եւ ողորմություն։ Թերեւս միակ բանը աղոտքն էր, որ ասաց Տեր, երբ գաս, հիշիր ինձ քո բարկայության մեջ։ Այո։